Ինչպես է տրամադրությունդ եւ առհասարակ երկրորդ տարին ես արդեն մրցույթ փառատոնի ժյուրիի կազմում։ Թեժ եւ ազգային ամենակարևորը, որովհետեւ շատ հետաքրքիր է փառատոնի մասնակցել Հայաստանում եւ տեսնել ամեն ինչը, խոսել դրա մասին, եւ այլ բան է, երբ որ դու մասնակցում ես Սփյուռքում, հա, փոխվում է դաշտը, բայց ազգայինը միևնույն է պահպանվում եւ մնում է այնպես, ինչպես պետք է որ լինի։ Իրականում այս տարվա փառատոնը շատ հետաքրքիր ու յուրատիպ էր, հատկապես հագուստների մասով եմ ես դիտարկում, չնայած որ պարային որպես տարազագետ։ Այո, պարային համարները եւս որպես այդպեսին շատ գեղեցիկ էր ամեն ինչ արված եւ կազմակերպված իհարկե։ Ամեն տարի լինում են շատ լավ մշակված տարազներ եւ լինում են տարազներ, որոնք ունենում են խնդիրներ։ Սակայն դա խնդիր չէ, որովհետեւ մասնագետը գալիս է նրա համար, որպեսզի ուղղորդի եւ ճիշտ ուղու վրա դնի։ Սա ամենակարևորն է՝ սովորել եւ սովորեցնել միշտ, որովհետեւ այնպես է, որ կյանքի ընթացքում մենք ոչինչ միանգամից չենք սովորում եւ պետք է էտապայնությամբ ճշգրտել, հասնել բարձր մի կետի, որտեղ պարային հագուստները կունենան իրենց լիարժեք հագուստները, որոնք չեն ունենա խնդիրներ։ Քանի որ ամեն տարի այդ շտկումները լինում են եւ փառատոնը պատճառ եւ առիթ է դառնում, որպեսզի պարային խմբերը գտնեն իրական տարաստանալու ուղիները եւ իրական խորհուրդները։ Շնորհակալություն, սպասում ենք ձեզ հաջորդ տարի։